Նարեկ Աղոթամատյան Բան 67-րդ Նույն հսկողի կրկնակի հեծության նոր հավելված, նույն աղոթական աղերսի համար, սրտի խորքից խոսք Աստուծո հետ. Քրիստոս Աստուծո իրավունքի քննությունն ավելի արդարացի է իմ, քան չարիքի սկզբնահայր սատանայի նկատմամբ, քանզի նա հայտնվեց նրա համար այն պատճառով, որ քանդի նրա գործերը, իսկ ինձ համար, որ նորոգի հնացած պատկերս. Մեծ Աստուծո իսկական պատկերն առավ մեր պատկերի բովանդակ էությունը և ճշմարիտ միավորությամբ իրեն միացրեց. Բազում շնորներից ոչինչ չտվեց նրան, իսկ ինձ վրա առատությամբ հեղեց բոլորը. Նրա համար երբեք չչարչարվեց, իսկ ինձ համար հանապաս պատարակվում է. Նրան անհաղորդ դարձրեց կյանքին, իսկ ես միշտ վայելում եմ փրկությունը. Նրան վանեց խաչով, իսկ ես զորացա նույն նշանով. Նրան մերժեց լույսից, իսկ ես միավորված եմ փառքի հետ. Նրան չխոստացավ հանգիստ անգամ երկրի վրա, իսկ ինձ իբրև սեփականություն տվեց երկինքը. Կտրեց նրա հույսի արհավաչյան, իսկ իմն առանց խզելու հաստատեց. Նրան խոզերի երամակների մեջ արգելափակեց, իսկ իմ մեջ ինքը զորացավ. Նրան կարիչների հետ համեմատեց, իսկ ինձ ճառագայթ կոչեց. Նրան սողունների նմանեցրեց, իսկ ինձ իր անունով կնքեց. Իսկ ես մերժեցի այսքան բարիքներ ստեղծող Աստուծո երախտիքները և չարին հետևեցի, նրա հետ նայելու դժողքի հատակին. Ահա անարժան եմ բարիքներին, անշնորակալ եմ երախտիքների համար, մերժող եմ սիրո, կապված եմ մեղքի պարանով, խորապես խոցված եմ երիկամունքից, ճյուղակոտոր արմավենի եմ, քացախացած գինի, հեղված ցորեն, ջնջված մուրհակ, պատրված վճիր, այլակերպված կնիկ, փոխված նմանություն, այրված զգեստ, կորած ըմպանակ, ընկղված նավ, փշրված մարգարիտ, սուզված թանկարժեք քար, չորացած տունք, խորտակված նեցուկ, ամբողջովին փտած փայտ, փչացած մանրագոր, փլված տուն, խարխլված խորան, արմատախիլ արված բույս, աղբոտ հրապարակում հեղված ձետ, մոխրակույտերի վրա հոսած կաթ, մահապարտ մարդասպանների գնդից. Քանզի ողբալի անձս մարգարեների Բաբելոնի օրինակով միշտ խրատվեց Երուսաղեմի հետ և երբեք չխրատվեց, որ այստեղ արհամարված եմ և այնտեղ խայտառակված, այստեղ պարսավված և այնտեղ կշտամված, այստեղ ծաղրված և այնտեղ նախատված, այստեղ թշնամանված և այնտեղ հանդիմանված, այստեղից ապշած և այն կողմում լքված, այստեղ հեծում և այնտեղ հառաչանք, այստեղ կասկած և այնտեղ վախճան, այստեղ խղճի խայթ և այնտեղ հատուցում, այստեղ արկածներ և այնտեղ դատաստանի հրապարակ, ուր ոչ իրավունքի խոսք կա և ոչ էլ պաղատանքի ձայն, ոչ օրերի թիվ և ոչ էլ ժամանակի վախճան, ոչ հույսի ճամփա և ոչ էլ ողորմության դուռ, ոչ պաշտպանող աչ և ոչ էլ խնամող ձեռք. Սակայն դու ես ապավինությունը, դու ինքդ փրկությունը, դու ես խնամարկությունը, դու ել քավությունը, դու ես երանությունը, քեզանով է բժշկությունը, քոնն է ողորմությունը, միակ հզոր, կենթանի, անճար, բարերար Աստված, Տեր Հիսուս Քրիստոս, օրհնյալ, օրհնյալ և դարձյալ օրհնյալ, քո Սուրբ Հոգուդ հետ հավետ մեծարված մեծիտ իսկության հայրենի փառքի համար, հավիտյանս հավիտենից, ամեն։